անգամ բարիկով։ Որ մարտա մտա, ՍԴ դատավորներին մտա այստեղ, ինչ որ բաներ են բանած։ Ինչ դատավորներ։ Չէ, ես եթե Ֆելիքս Թոքյանը անի գրել է, բայց ինքը օգնակի էլ գրել, էլի մարտ։ Մնացած այդ թողնում եմ ձեզ, աշխատակազմի։ Ձեր ենթադրությունը որն է, ինչ դա նրա աշխատակազմի դերն է։ Կարող վաղ կենսաթոշակի բանակցություններ են գնում, բայց այդ պարագայում են հարց առաջանում, բայց համազգական հանրակրեն ոնց է ռևերս անում։ Օրենսդրական միջոց չկա։ Մեր ստեփանը վաճառում արիակով։ Հանրակրեն ինձ։ Եթե դուք նախաձեռնել հրաժարական, պարոն Մարիկյանը թե այս սցենարը որ նա որը միսկի հանրակրեն նախորդ օրը հրաժարական տան հանրակրեն չլինի, դիաչքանը հավանական։ Ժողովուրդ ջան, ինձ եթե ներող, ասեմ օրենքով հանրակրեն ռևերս անելու դատերակ չկա։ Մնացածը քանի որ ապօրինություններ է տեյունենում, հիմա կան մի առոտ արտարան, ասեն որ այլևս հանրակրեն չեն կանում սիրի ժողով, որովհետև մեր տենց հապե ժողովրդին մեր դա պահանջում։ Ժողովրդը գիտի ինքն ինչա պահանջում, չգիտի։ Իրանք են ժողովրդին ասում, ինչա պահանջում, ու ժողովրդը իբր թե դա պահանջում։ Բայց ժողովրդը պահանջում աշխատարձերի բարձրացում, թոշակների բարձրացում, նպաստի բարձրացում, գյուղերում ճանապարհները վերանորոգել, լույսերը միացնել, սահմանապահ գյուղերը այնպես անել, որ մարդիկ չարտագաղթեն, այնպես անել Երևանը բեռնաթափի, մեր ժողովրդը դրանք է պահանջում, այնպես անել, որ բանակում զինվոր չզոհվի, ժողովրդը դա պահանջում, ժողովրդը պահանջում է, 2.5 միլիոն մարդ, ընտրական ռեգիստրը 2.5 միլիոն, ուզում է, որ ես 7 հոգին գնամ, այդ 7 հոգինը գիտեք, ոնց հանրենում բանկա, կոչվում է collateral damage, այսինքն օգի ծեղած վնաս է, որ մեկ իրականապես օգնի նակապում։ Իրականում սա կը լինի մի մարդու դեմ, այս 6-ն էլ collateral damage-ն է, էլի, կողքի վնասն է, դեմի ոչինչ, ուքի դենց հետ է գնաց։ Մինչև այդ միան կասեմ, այնտեղ մարդիկ կան, իրանց հետ մենք պատրաստենք համագործակց։ Այն ինչ նշանակում է, հիմա որ այդ 7, հիմա որ ես նայեմ իմ օքեն ինտերնետը, օքեն ինտերնետը տալիս, ու խոսում որ այո, պիտի դա այդպես անի, որ այդ իրականներ ինտերնետը, էլի հիմա։ Ես ես նայեմ, ասում եմ, սրանք ապագա ՍԴ տեխնոլոգիաներն են դատա։ Ես ինչ ալիներ, այո։ Որ ասում եք լուսավոր Հայաստանի անդամներին հիմնարկներում ֆիքսում են, դրա իմաստը նպատակը որն է, այդպես վախենում են ձեր ուժից, ասենք իշխանություններ, վտանգ են տեսնում ձեր ուժի մեջ, ո՞նց եք բացատրում։ Կարծում եմ այդ հարցը պետք է տաք վարչապետ Նիկոլ Փաշինյանի, որովհետև կառավարության աուդիտը նշանակած, կառավարության աուդիտը վարձել է մասնավոր աուդիտորի, մասնավոր աուդիտին ասել է ինչ պետք է նայե, մասնավոր աուդիտորն է պլանը ուղարկել հոակներ, առանց հասկանալու որ ընդև հեռախոսներով մարդիկ կան, նկարում են ուղարկում են մեզ 21-րդ դարին, թե ինչու են արել իմաստը, այդի չեմ կարող ասել, չի բացառում որ վանաձորում սպասող ընտրությունների հետ կապված, որտեղ մենակ տեսեք ինչի իշխանությունը ծրում վանաձորի ավականը, չէ՞ համալական դատանի որոշում կա, որտեղ դերևս վստահ չի որ կկրի դեր, իսկ այս իշխանությունը չի ուզում որ ավենակ որևէ տեղ լուսավոր Հայաստանը ընտրությունների միջոցով կամ որևէ այլ միջոցով որևէ ազդեցություն ունեն, որ ուզենար այդ ազդեցությունը կունենա։ Միայն լուսավոր Հայաստանին է ուղղված, որովհետև Բարգավաճ Հայաստանը օրինակ Աբովյանում ունի ազդեցություն, եւ այսպես Աշխարհ ջան նամակը հրապարակել է միայն լուսավոր Հայաստանի անունով։ Իսկ որ ասել են Գյադա եւ Գյուլել, չգիտեմ ինչ, դրանք քաղաքական կոնտեքստում են ասել, թե հետո կարողա պարզվի, ասենք մեկը մեկից կով ավերցրել, չի տվել, տենց գրել են։ Արդեն արդեն սցենարն է կանանում։ Ծիաննայի սցենարի մոտ։ Չէ, հասկանալի է, բայց քաղաքական կոնտեքստում։ Իմու վարչապետի բանավեճի օրվա գրած նամակա եւ ամբողջ իր աճի վարչապետի նկարներն է, այսինքն հետեւորդն է։